Բարի օր բոլորիդ, ժողովուրդ ջան, եթե լսվում ա ձենս մի հատ գրեք, չսպասեմ միանան մեզ, ես մի քանի բան ասեմ, դուրս գամ։ Բարև ձեզ, ես լավ եմ, լսվում ա, ուրեմն մի քանի բան եմ մտել ասեմ, մի վարկյան, մի հատ հակեմ դռները, չլսենին, մի քանի բան եմ ուզում ասեմ, կապված այսօրվա հետ կապված, լսել եմ ճիշտն ասած, մի քիչ առաջ եմ տեսել, Գագիկ Լևոնի Համբարյանը, որ իրան թույլ ա տվել վարչապետի, ոչ միայն վարչապետի հանդեպ ա իրան սխալ պահել, այլ նաև մեր եռագույնի ֆոտոշոփ ա արել, ընդեղ չգիտեմ ինչ ա արել, ու ուզում եմ իր մասին խոսամ, ու ուզում եմ այս լայվս հասնի իրան, որովհետև ես որպես աղջիկ, հա, հələ տղամարդկանց մասին չեմ խոսում, ես որպես աղջիկ, ուզում եմ իրան ամենավերջի ձևով, ոնց որ իհարկե թույլ չեմ տա այս իմ հետևորդների, իմ ընկերների առաջ նման հայոյանքներ ասեմ, կամ նրան նման ինչ-որ վատ ձևով իրան վիրավորեմ, բայց մի կողմ եմ դնում այդ ամեն ինչը ու իրան ասում եմ, որ ինքը իմ համար մի հատ լրփի ծնունդ ա, կոպիտ ասած, ինքը իմ համար մի հատ, չգիտեմ, անբարոյականի վաստակ ա ու եթե ինքը հիմա կտեսնի իմ եթերը ու հուսով եմ, որ այս եթերը կհասնի իրան, ինքը համոզված եմ, որ կտեսնի, եթե ինքն էլ այդքան ինքնասիրություն չի ունենա, եթե իր բարեկամների, իր ազգության մեջից մեկը կլինի, որ կունենա նամուստ հասիբ ու կունենա իմ հետ հարց ու պատասխան խոսալու, ես հաստատ միանշանակ պատրաստ եմ, բոլորի հետ հանդիպեմ, կներեք, բոլորի հետ հանդիպեմ, մի վարկյան, պատրաստ եմ միանշանակ բոլորի հետ հանդիպեմ ու ինչ որ պետք է իրանց երեսին շփցնեմ։ Ուրեմն այդ անբարոյականի վաստակը բռնում է հերիքչի վարչապետի նկարն է տարածում, մի հատ էլ ֆոտոշոփ է անում, որ եռագույնը մեր Հայաստանի եռագույնը չկա ու ինքը, չգիտեմ, տենց փորձում է ինքնահաստատվի, ուրեմն ինքը իր տեսակով մի հատ նենց արարած է, ինքը մարդ էլ չի, ինքը արարած է, ինքը այն տեսակն է, որ ինքը շատ կարա լինի Քոչարյանի ջեբի օգտագործված մի հատ սենց տրյապ կա, ջեբի շուն լինի, որ նման կերպ իրան պահի, էդ էլ հերիք չի, մի հատ էլ մտնում է արդարանում է ժողովրդի առաջ, որ Նիկոլի ժեխեր, կամ Նիկոլի զոմբիներ, կամ չգիտեմ Նիկոլա նյուզներ, կամ չգիտեմ ինչեր, ուրեմն այս տականքի վաստակը մի բան չի հասկանում, որ ժողովրդի համար, մեծամասնության համար, ու կոնկրետ ես իմ անունից եմ խոսում, իմ համար, ես ավելի լավ լինեմ Նիկոլի ժեխ, քան թե ձեր Ռոբի նման մարդասպան ու էդ էլ հերիք չի, պաշտպանեմ ու սատարեմ մարդասպանների։ Էդի ուզում եմ մի հատ իր ուղեղին հասնի, ինքը հասկանա առհասարակ ու սենց են, չէ, ասում են առանց, ոնց են ասում, առանց կրակ ծուխ չի լինում։ Այսինքն, եթե հիմա ինքը ինչքան էլ փորձի իրան արդարացնի, միևնույն է, ինքը այդ արդարացումը ոչ մեկիս կողմից չի ստանալու։ Ինչ ուզում ա լինի, ոչ մեկ իրավունք չունի մեր վարչապետին, մեր ընտրած վարչապետին, կամ հայհոյի, կամ նման
չգիտեմ, դիշովկա տրյուկեր անի, չգիտեմ, երագույնը հանի, մի հատ էլ փորձի ծաղրի կամ ինչ որ մի հատ արտահայտություն անի, որի համար իդեպ ինքը չի կարա պատասխան տա մարդկանց աչքերի մեջ նայելով։ Ես էդի վստահ ասում եմ, ինքը իր կերպարով առհասարակ, ես արդեն տեսա իր կենսագրությունն էլ իմացա ինքը ով է ինչ է իրանից ներկայացնում, ինքը մի հատ չգիտեմ, դիշովկա է, որ ըսկի չգիտի էլ ինչ քայլ անի կամ որի պրոստը նրան Քոչարյանը կարողանում է լավ օգտագործի։ Կարողանում է իր նյութերը տա Քոչարյանը բան ինքն էլ տենց կարդա կամ չգիտեմ ինչ անի կամ գրավոր գրառումներ անի։ Ուրեմն այդ ջեբի շանը Քոչարյանի Ես պարզ ասում եմ, եթե մեկն ու մեկը կուզենա, որ գա դեմ առ դեմ հանդիպելու կամ քննարկելու, հա, այդ հարցի շուրջ, ես պարզ ասում եմ, ինքը միանշանակ չի պրծնելու այդ ամեն ինչով։ Այդ որ հələ մի կողմ ենք դնում այդ քաղաքական հայացքները, ինքը առաջինը չի հարգել մեր երագույնը, այսինքն եթե մենք շատ լավ գիտենք, որ ոչ Քոչարյանն է հարգում այդ երագույնը, ոչ մնացած այլ մարդիկ են հարգում այդ երագույնը իրանց ներկայացուցիչներից, մենք էդի շատ լավ գիտենք, էդի ականատես ենք եղել դրանում, բայց մենք պետք է իրան ստիպենք, որ ինքը հարգի առաջինը երկրի ղեկավարին, երկրորդը հարգի մեր դրոշը Այսինքն եթե ինքը նման քայլ է անում, ինքը ոչ մեկիս էլ չի հարգում, ոչ 800,000-ից է հարգում, ոչ մեր երագույնն է հարգում, ոչ զոհված զինվորներին է հարգում, ինքը ոչ մեկի հանդեպ ուրեմն հարգանք չունի։ Ինքը մի հատ պղծված այլանդակ կերպար է, որ իրան Քոչարյանը կարացել է պղծի։ Ես մենակ այդ անունը կարամ իրանց տամ Քոչարյանն էլ այսօր փողով ում ուզի կարա պղծի որոշ մարդիկ կպղծվեն իրա նման որոշներն էլ պրոստը կանցնեն կգնան բայց քանի որ երկրում շատ են դավաճանները երկրում շատ են իրանց տեսակի մարդիկ պարզա որ միշտ էլ պետք է պղծվեն ու տենց էլ պետք է գնա բայց ուզում եմ մի բան ես իրանց զգուշացնեմ Ստեղ մեկը գրել է այդ ով է եղել։ Ես հիմա ասեմ, ուրեմն Գագիկ Լևոնի Համբարյան իմ լավ ընկերը իրան լավ անուն է կնքել, ազգանուն է կնքել Համբալյան Ուրեմն ինքը վարչապետի նկարը Photoshop արել, թե հիմա ինքն է արել, թե իրանց ներկայացուցիչն է արել, էդի вообще ինձի հետաքրքրել չի ով է արել։ Փաստը մնում է փաստ, որ տեղադրվել է այդ լուսանկարը ու տարածվել է այդ լուսանկարը, որ իբրև թե վարչապետը կանգնել է մի տեղում, որտեղ որ եռագույնը մեր չի եղել, բոլորին է եղել, մերը չի եղել։ Ուրեմն այս 1000 անգամ կներեք Ժողովուրդ ջան, ներողություն եմ խնդրում ձեզանից, ով որ կնայի, ես ղախպեքը մի բան չեն հասկանում, որ իրանց այդ տրյուկերը, այդ իրանց այդ ամեն ինչը, այս ժողովրդի մեջ, այս արդար ժողովրդի մեջ, ովքեր որ իրանց ընտրությունը արել են, այդ արդար ժողովրդի մեջ այդ իրանց տրյուկերը չի անում։ Հիմա թե քամագները կճղեն, թե չգիտեմ ինչ կանեն, էդի բաբշե ժողովրդի կոպիտ ասած տանձինել չի իրանք ինչ կասեն, ինչ կանեն կամ առհասարակ։ Մենք մեզանից որ մեկը ծանոթ չի իրանց ապրած կյանքին, մեզանից որ մեկը ծանոթ չի այն ամեն ինչին ինչ որ եղել է Քոչարյանի ժամանակով։ Մեզանից որ մեկը չգիտի իրանց։ Հիմա էլ էդ էլ հերիք չի, մի հատ էլ թազա տրյուկեր են անում, թազա բանը մարդկանց են քսի տալիս։ Ես պրոստը ուզում եմ հասկանամ Քոչարյանի մարդ տեսակը։ Ինքը ես էլի եմ 1000 ներողություն եմ խնդրում։ Ինքը իր տեսակով իմ համար մի հատ չգիտեմ, ինքը այն մարդն է, այն լրփի ծնունդն է, կոպիտ ասած, որ իրան կարա ամբողջ աշխարհը հայոյի, ինքը այդ ամբողջ աշխարհին կոպիտ ասած, ասի գնացեք ձեր գործերին կպեք, ես մեկը իմ ասածը անելու եմ։ Էնի հարգանք չվայելող տեսակա, նրան հարգողները իր ջեբի շներն են, իր ջեբի տրապկեքն են օգտագործած։ Սկի հիմա ուրիշ լեզվով էլ ասեմ, նրա ջեբի օգտագործված պահպանակներն են, որ իրանց անընդհատ կարաս օգտագործես, շպրտես, չպահես էլ է, շպրտես, ինքը տենց անում այդ մարդկանց, ինքը այդ տենց պահպանակի նման օգտագործում է, ոնց որ իրանք սովոր են դրան, այդ տենց անընդհատ տենց շպրտում գցում է, մի հատ թազենա վերցնում, նորից օգտագործում է, նորից
շպրտումա թազենա վերցնում օգտագործում նույնն էլ էս գագիկի նման տրապկեքն են որ ասենք կարան տրվեն ու նման տիպի բաներ իրանց թույլ տան ու ես իմ դիրքորոշումը ուզում եմ տեղյակ պահեմ իրանց որ ցանկացածը ով մեր երկրի ղեկավարին կամ մեր երկրի ղեկավարությանը վարչապետի անձնակազմին որևիցե մի ձևով կփորձի սադրի կամ կփորձի հայհոյի կամ կփորձի ձեռ առնի իրանց ջոգելով ձեռ առնի ես ասում եմ սաղիդ հատ ձեր տնից բռնած ձեր մեծ ու մանուկից բռնած սաղին իմացեք այս ողջ ազգը հայհոյում է ու սաղը այդ հայհոյանքների տակ ապրելու եք մինչև որ խելքի գաք չնայած չեմ կարծում որ դուք երբևիցե կարաք խելքի գաք մենք ամեն անգամ չգիտեմ փորձում ենք հասկանալի ձևով ձեր լեզվով ձեզ հասանելի ձևով ինչ որ մի հատ բացատրենք որ դու ձեր ուղեղներին մտնի միևնույնն է մենք հասկանում ենք որ դա ձեր ուղեղներին հասանելի չի ձեր լեզուն ես չգիտեմ որ լեզուն է չենք էլ կարա իմանանք ձեր լեզուն որն է բայց իմ ասածը ես ձեզ նորմալ հայերենով բացատրում եմ երկրի ղեկավարին վարչապետին ոչ մեկ չի կարա ծաղրի ու ոչ մեկ առավել եւս չի կարա հայոյի կամ Այտենց ֆոտոշոփեր անի ու անցնի գնա։ Այդ ձեր ֆոտոշոփերը համապատասխան ձեր տեղերը կմցնեմ։ Ես անձամբ կմցնեմ իմ աղջիկ հալով։ Ես հիմա քեզ ասում եմ Գագիկ, եթե դու տենց լավ տղա ես կամ ունես տղա երեխա կամ չգիտեմ քո համար այտենց լավ մտածող մարդիկ եթե ունես, որ կարան քո այդ արածի համար վիստուպած լեն Հələ արածդ չեմ ասում, հələ այդ գրածներիդ համար եմ ասում, այդ որ ասում ես բանը ժեխ Նիկոլի ժեխեր կամ չգիտեմ ես իմ ինչեր, եթե մեկը կարա գա քո անունից ինձ տենա ու այդ հարցի շուրջ իմ հետ թեմա ունենա, խոսակցություն ունենա, ես քեզ միանշանակ ասում եմ, որ սպասում եմ այդ մարդկանց արձագանքին, բայց որ վարքյանին, որ այդ մարդիկ ի հայտ չեկան, չհայտնվեցին, քո անունը չպաշտպանեցին, քո մասին չխոսացին, իմացի ուրեմն իրանց էլ եմ հայհոյում, մնացած այն բոլոր մարդկանց էլ եմ հայհոյում ու կապ չունի իմ համար այդ տան մեջ ովքեր կլինեն։ Բոլորին միանշանակ հայհոյում եմ ու ձեզ նորից նախազգուշացնում եմ ձեր այդ տրուկերով ոչ այս ժողովրդին կարաք հետ պահեք իրանց քայլերից ոչ էլ ինչ որ մեկին Ես հիմա դրա թեման ուզում եմ այսքանով սահմանափակեմ անցնեմ Ղուկասյան Սուրեն ինչքան հիշում եմ չեմ կարա հստակ ասեմ, անունը ճիշտն ասած չեմ հիշում, բայց ինքը ակտիվ է, զինծառայողների ծնողներին է հավաքում, չգիտեմ ինչ հավաքներ է անում, ուզում եմ անդրադառնամ իրան, ես ամեն անգամ նայում եմ այդ մարդկանց վերաբերմունքին, հա, դեպի կառավարություն, դեպի մեր գերագույն հրամանատար, ամեն անգամ նայում եմ ու ապշում եմ, ու հիմա ուզում եմ, ես վստահ եմ, որ հաստատ իմ ընկերների մեջից մարդիկ կլինեն, ովքեր որ եթերը իրան եք ուղարկեն, ուզում եմ մի հատ ինքը իմ հարցին էս պատասխանի, երբ որ հանրահավաքների ժամանակ, դուք մենք այսքան այս ամբողջ ժողովուրդս, հա, այս 800,000-ըս, մենք մասնակցել ենք հանրահավաքներին, մենք ականատես ենք եղել այդ ամեն ինչին, ուզում եմ մի հատ ռեալ խոսանք ու հասկանանք։ Մեր հանրահավաքներից ոչ միտեղ չի եղել երաժշտություն, չի եղել անհարգալից վերաբերմունք դեպի զոհված զինվորներին, առհասարակ զոհված զինվորների ծնողներին։ Նման ես դեռ ելույթ վարչապետի կողմից չեմ տեսել, որ նրա խոսքին հաջորդիվ գան երաժիշտներ երգեն, երգչուհիներ երգեն, կամ չգիտեմ ինչ որ մի բան լինի։ Քոչարյանի ժամանակ, հարգելի Ղուկասյան Քոչարյանի հանրահավաքի ժամանակ, երբ որ Սիրուշո կոչվածը եկավ մի հատ բան ներկայացում ցույց տվեց այդ ամբողջ հրապարակով մեկ, երբ որ երաժշտությունը հելավ հասավ եսին որտեղ, երբ որ մարդիկ նույն այդ Ղարաբաղցիների 99%-ը, որ խեմ ասում Ղարաբաղցիներ, որտեվ այդ հանրահավաքի ժամանակ ես ընդեղն ես անցնելուց եմ եղել այդ կողմով, ես ներտեսել եմ, որ 99%-ը Ղարաբաղցիներ են ընդեղ կանգնած։
Երբ որ այդ ամեն ինչը եղավ, հարգելի Ղուկասյան, ինչի ձեր այդ, չգիտեմ, ձեր այդ կուսակցության անդամ ասեմ, ձեր այդ խմբի անդամ ասեմ, կամ չգիտեմ, ձեզ եմ դիմում հենց անձամբ, ինչի որևիցե մեկը չհելակ ասեիք, որ գիտեք ինչ կա, դուք չեք հարգում մեր զոհված զինվորներին կամ զոհված զինվորների ծնողներին կամ հանձինս հենց ձեզ, ինչի այդ խոսակցությունը երբևիցե ոչ մեկ չտարավ, չխոսած այդ թեմայի շուրջ։ Հիմա հանրահավաք եք կազմակերպում վաղը, ժողովրդին էլ կոչ եք անում, ասում եք, որ բանը, եկեք մասնակցեք, փակում ենք հրապարակը, բանը, անկախության տոնը հետաձգեք ամսի 27-ից հետո, ինչի համար չարեցիք այդ ժամանակ ու ինչի համար եք հիմա այդ ամեն ինչը անում։ Ես հարգելով ձեզ հիմա նման կերպ եմ ձեր հետ խոսում, հիմա ուզում եմ ես ձեզ հասկանամ, որպես Հայաստանի քաղաքացի, որպես այս դժվար ճանապարհներով անցած մարդ ուզում եմ հասկանամ։ Ստեղ մի հատ լրբի ծնունդել է հայտնվել Մարի Դանիելյան, չգիտեմ ինչ ա ուզում ասի, հեսա ես իր հարցերով կզբաղվեմ, իրան կբլոկեմ, բանը, ուզում եմ հասկանամ, երբ որ այդ համերգները տեղի ունեցավ, ինչի համար մեկն ու մեկը չհելակ ու չխոսացիք, որ չեն հարգում, Բաղրամյանում, որ այդքան շոուներ կազմակերպվեց հսկայական, որ Բաղրամյանը սարքեցին չգիտեմ ինչ, ռեստորանային համալիր սարքեցին, չգիտեմ խորովածանոց սարքեցին, դիսկոտեկա սարքեցին, պարային ակումբի տեղ սարքեցին, ինչի որևիցե մեկը այդ ժամանակ դուրս չեկաք ու չպայքարեցիք, չասեցիք, որ ես ինչ եք անում, բայց այդ պայքարողների շարքում, չգիտես ինչի, էլի նորից մենք էինք, այն մարդիկ էին, ովքեր որ աջակցում էին վարչապետին, որովհետև հասկանում էինք, որ այո, վարչապետի, որ այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար դա անթույլատրելի է։ Մենք էինք այդ ամեն ինչի համար պայքարում, իսկ հիմա դուք կանգնում եք անկախության օրը, չգիտեմ ինչեր եք ձեր մեջ մտածում, ինչեր եք, որևիցե մեկը հարգելի Ղուկասյան գնաց վարչապետի անձնակազմին մի հատ հարցով դիմեց, մի հատ լսեց ինչի համար է այդ ամեն ինչը կազմակերպվում, գուցե ինչ որ մի պատճառ կա, գուցե ինչ որ մի հատ խնդիր կա, որ հենց այդ նույն միջոցառումով պետքա լուծվի, կամ չգիտեմ, ինչ որ մի բան կա արանքում, որ այդ միջոցառումը, նախ դա միջոցառում էլ ես չեմ համարում, դա ուղղակի Հայաստանի Հանրապետության անկախության օրն է, որ կարծում եմ բոլորդ պետքա ուրախ լինեիք, ոչ թե ուրախ լինեիք, այլ մտածեիք, որ սա օրա, որ մեր Հայաստանը վերջապես իր անկախությունը ունեցել է, ոչ թե տենց ծանր, տենց չգիտեմ տրագեդիա սարքեիք կամ ծանր ձևով մտածեիք, այդ տրագեդիա սարքողներիք սարքեիք այն ժամանակ, երբ որ մարդիկ նոր տարիներ էին անում, երբ որ մարդիկ հարսանիքներ են անում, երբ որ մարդիկ կլուբերից դուրս չեն գալիս, երբ որ տղեկը անկախ նրանից, որ մարտի դաշտում հազարավոր զինվորներ են կորցրել սիգնալներով կամ երաժշտությունները մինչև դինամիկի են խզարելը, սենց ասեմ, երաժշտություն են լսում, բա պայքարող տեսակներ եք, պայքարեք տենց բաների համար, այսօր անկախության օրը նշելու համար, իտո որ նվիրված է զոհված զինվորներին, դուք սարքում եք տրագեդիա, այդ էլ հերիք չի, մարդկանց կոչ եք անում, որ գան հրապարակը փակեն, հրապարակում ներկա գտնվեն կամ չգիտեմ ինչեր անեն։ Ես չեմ հասկանում ձեր գաղափարը, ես չեմ հասկանում ձեր մտածելակերպը, չեմ հասկանում ու դա երբեք ինձ թվում է չեմ էլ հասկանա, մենք եթե նստած լինենք միտեղ էլ ու զրուցենք այդ թեմայի շուրջ, ես կարծում եմ միանշանակ ին վրա վստահ եմ, որ երբեք ձեր մտածելակերպը ինձ համար հասանելի չի լինի։ Ու չգիտես ինչի, երբ որ մենք մի դժվար կացության մեջ կանգնած ենք, հա, չգիտես ինչի, որ մենք ավելի լուրջ հարցերի շուրջ կանգնած ենք, դուք հենց այդ ժամանակ որոշում եք անեք հանրահավաքներ, ցույցեր, հակա հեղափոխական ինչ-որ մտքեր ա ձեր մոտ առաջանում, ու ես չեմ հասկանում այդ ամեն ինչի իմաստը, պահանջող եկեք բոլորս պահանջենք Քոչարյանից մի բան, որ հետ տա մեզ մեր գումարները, որ հետ տա այդ գումարները, որ մենք կարողանանք բանակ լցնենք,
կարողանանք զենք առնենք, թող Հունաստանի իր կղզին, փոքր կղզին, որը իդեպ 200 միլիարդից ավել է անցնում, 200 միլիոնից միլիարդից ավել է լինում անցնում, եկեք պահանջենք էդի, դե թող ծախի իր մի կղզին ու ամբողջ Հայաստանը զենքի մեջ թաղի, որ մենք այսօր չմտածենք, որ կարա վաղը մենք պատերազմական գոտում ենք ապրում, որ չմտածենք, որ կարա վաղը պատերազմ լինի ու մենք պարտվենք։ Եկեք պահանջենք, տենց բաներ պահանջենք, եկեք դրա համար դուք ցույց արեք, ես ձեզ խոստանում եմ, որ 100,000-ներով մարդ ձեր այդ ցույցերին ներկա կգտնվի, բա եկեք նման խելքի տանք, ցույց կազմակերպենք, հանրահավաք կազմակերպենք, որ իշահ կլինի ոչ միայն ձեզ, այլ նաև ամբողջ ժողովրդին, հա, որ կկարողանանք Քոչարյանին ստիպել, որ իր Հունաստանի կղզին ծախի, այդ $100,000 կղզին ծախի, հավաքվենք, պահանջենք, թող անեն, թող երկրի համար մի բան անեն, 30 տարի լափել են, թող մի բան այս երկրի համար ծախեն ու լցնեն, բյուջեն լցնեն, զենքը լցնեն, զինամթերքը լցնեն, ATS-ներ առնեն բերեն, եկեք սաղս բա պահանջենք, բա հիմա դրել եք բանը անկախության համար սարքում եք մի հատ չգիտեմ եսի ինչ ու հերել եք ոտի, բա ես նորից եմ կրկնում, ձեր այդ գրուպան, որտեղ էր այն ժամանակ, երբ որ Սիրուշան հանրահավաքի ժամանակ հելել էր ու երգում էր ու սաղ ծափողություններով դիմավորում էին, ձեր այդ անձնակազմը որտեղ էր, խի մենք այդ ժամանակ չունեինք զոհեր, խի մենք այդ ժամանակ չունեինք զոհվածների ծնողներ, մենք ամեն ինչ ունեինք, բայց ոչ մեկդ ոչ մի հարցում երբևիցե չպայքարեցիք, ինչի այդ որ վերաբերվում էր հարցը Քոչի անձնակազմին, ոչ մեկդ իրար չէիք գալիս, բայց որ վարչապետինա կարողանում եք ֆոտոշոփեր անել, կարողանում եք ամեն ինչ անել, որ լինի մեր կառավարությանը, բայց ես հենց այդ եմ ուզում հասկանամ, լավ Գագիկի նման ջեբի շները, Գագիկի նման օգտագործված պահպանակները խոսում են հասկացանք, հələ նրանք ինչ որտեղ գումար են դրա համար ստանում, գումարի դիմաց են դուրս գալիս ելույթ ունենում, բա դուք որպես զինվորներ կորցրած ընտանիքներ, Ղուկասյանի մասին է խոսքս, ինչքանով որ ես տեղյակ եմ, դուք երբևիցե չեք մտածել այդ հարցի շուրջ բարձրաձայնենք ու այդ հարցի շուրջ բոլորովս հավաքվենք միտեղ ու քննարկենք այդ հարցին լուծում տանք, չէ որ դուք մտահոգված եք, մենք ձեզանից մտահոգված ենք, եթե դուք ձեր բարեկամների մեջից անհայտ զինվորներ են, հա, ամինչև առեսօր անհայտ զինվորներ կան, զոհված զինվորներ կան, մեր ընտանիքի հենց ներսում կան, առհասարակ, եթե ընտանիքում էլ չկա, բոլորը մեզ համար ընտանիք են, բա ես էլ ուզում եմ մենք այդ հարցին լուծում տանք, բա ինչքան թողենք, որ ով ոնց ուզենա, Քոչարյանը ոնց ուզենա, մարդկանց կարանը առնի, Քոչարյանը ոնց ուզենա ճտցնի, մարդիկ իրա դուդկի տակ պարեն, խի մենք այս ամեն ինչի համար պայքարող տեսակ ենք, խի բա մեր ինքնասիրությունը ուր մնաց, երբևիցե այդ հարցը մեկն ու մեկը իրա մեջ տվել է, ինքնասիրությունը ուր մնաց, եթե մենք այս ամեն ինչը դնում ենք կողքի, հա, ու մտածում ենք մի հատ ոչ ռեալ բաների մասին, ինչ որ հիմա օրինակ հիմա ես վերցնում եմ իմ վրա, հիմա մտել եմ այդ նյութը տեսել եմ, որ ոմն մի հատ Գագիկ բան, ինչա, Համբալյան, ինչ որ ֆոտոշոփ արել ու տարածում է, լավ հիմա ես իմ գործողությունը սաղ դնեմ մի կողմ, զբաղվեմ Գագիկով, բա եկեք ընդհանուր զբաղվենք, բա սաղս գրում ենք, ասում ենք բանը, մենք ժողովրդի կողմից ենք, մենք սենց կամ նենց, բա եկեք զբաղվենք, չէ որ նրա նման ղախպեքը, որ այսօր մի հատ ֆոտոշոփ են անում, վաղը կարան մի այլ բան անեն, որը որ իշահ կլինի Ադրբեջանին, այլ ոչ թե Հայաստանին, ու տենց էլ միանշանակ լինելու է, մենք ծանոթ ենք իրա նման լրբերին, ովքեր որ ողջ պատերազմի ընթացքում իրանց ցույց տվեցին, իրանց դավաճանական քայլերով, ողջ այս 30 տարիների ընթացքում տեսանք, իրա նման թուլեքից մեկն էլ մտավ ազգային ժողովում հոկտեմբերի 27 արեց, իրա նման թուլեքից մեկը մտավ մարտի 1 արեց Քոչարյանի հրահանգներով, բա որ պարզա, որ մենք այս ազգս սուս մնանք ու ձեն չհանենք, պարզա, որ Գագիկ չէ, կարա Քոչարյանի տղեկից մեկն էլ հելնի, ոնց ուզենա այս երկիրը իրա ջոգելով ղեկավարի, ու իդեպ ասեմ, որ Քոչարյանի ընտանիքին է խոսքս վերաբերվում, իրանց
չգիտեմ, հոգու մեջ էդի նստած է, որ փորձեն, մտածեն, ինչ որ մարդկանց վերցնում եմ ինձ վրա, վերացնեն, կամ չգիտեմ, մահափորձեր անեն, հարազատներին արդեն կպնեն, կամ հարազատներով հետաքրքրեն, որ ինչ որ փորձեն վատ քայլ անեն, ես եւս մեկ անգամ զգուշացնում եմ, որ Սեթո կլինես, Լևոն կլինես, Քոչարյան կլինես, ով ուզում եք եղեք, այս երկրի որևիցե քաղաքացու դուք չեք կարանալու ոչ մի քայլ անեք ու անպատիժ մնաք, որովհետեւ ձեր այդ ձեռագիրը, այդ որ կարակ սնունդի մեջ թույն լցնեք, կոֆեի սուրճի մեջ մի հատ թույն լցնեք, մարդկանց թույնեք, մենք այդ ձեր ձեռագիրն էլ գիտենք, կամ պատահական ճանապարհ անցնելուց մարդկանց ավտոյի տակ գցեք, կամ ավտոներ պաժարտակ, կամ չգիտեմ, ինչ որ մի մարդու ասես ավտոյա քշում հելի դիմացը, ավտոն թող շուռ գա, կամ այս կողմ։ Այդ ձեր ձեռագիրը մենք շատ վաղուց գիտենք, 30 տարի գիտենք ձեր ամեն մի արած քայլ։ 30 տարի ականատես ենք եղել այն ինչ որ դուք արել եք։ Տո Քոչարյան շուն, որ դու քո մոտիկ ընկերոջն ես պապլավոկում, սպանել տալիս։ Մենք քեզ Էլ ինչ ասենք, մենք ով ենք որ դու մեզ սպանել չտաս։ Մենք քո համար ինչ ենք, որ քո հալալ ընկերոջը, մոտիկ ընկերոջը որ սպանել տվիր։ Մենք ով ենք Բայց ես քեզ ուզում եմ զգուշացնեմ, որ մի հատ ձեր այդ ընտանիքով նստեք այդ քննարկման, եւ վստահ եմ, որ ամեն օր քննարկում եք այս ժողովրդի իրավիճակները, ոմանց փողի մեջ եք թաղում, ոմանց տանտաների մեջ եք թաղում, ոմանց գնում եք սալոններից մեքենաներ եք հանում, քշել տալիս։ Ձեր այդ ոչ մի բան էս մեր արդար ժողովրդին։ Եթե դուք 100,000-ն եք, մենք 800,000-ն ենք։ Ու Աստված մի արած թե նորից կրկնում եմ, հանկարծ երկրի ղեկավարին կամ երկրի ղեկավարի ընտանիքի անդամներից որևիցե մեկին շեշտում եմ, որտեվ գիտեմ, որ ինչքան մահափորձեր ես արել ղեկավարի, թե իր ղեկավարի ընտանիքի նկատմամբ։ Ու թե ցանկացած այն աջակիցների կամ ես իմ անունից խոսում եմ իմ ընտանիքի որևիցե անդամից, իմ ընկերոջից, իմ սիրած մարդուն, որևիցե մեկի մազից, եթե հանկարծ մի հատ պակասեց, իմացի գերդաստանով հանդերձ պատասխան եք տալու ժողովրդի առաջ, ձեր անելիքները, ձեր ամեն ինչը, ձեր կենսագրությունը ժողովուրդը շատ լավ գիտի։ Ու եթե մեկը ոտի դուրս չեկավ, հազարապատիկ մարդիկ ոտի են դուրս գալու։ Ոչ մեկիդ մտքով չանցնի։ Դուք շատ լավ գիտեք ամեն ինչ։ Դուք իմ անձնական կյանքից բռնած, մինչև այն, չգիտեմ, մնացածի անձնական կյանքեր դուք շատ լավ գիտեք։ Ու ես ձեզ դրա համար զգուշացնում եմ, որևիցե մեկին հանկարծ մի կյանքին վտանգ սպառնած, ես խոստանում եմ, կլինեմ այն մարդը, որ կլինեմ ձեր համար, չգիտեմ, սատանու կերպարով մարդ կլինեմ, որ ձեզ օր ու հանգիստ չեմ տա։ Ես դա ձեզ խոստանում եմ։ Իսկ ինչ վերաբերվում է դրանց, ես իրանց ուղակի զգուշացնում եմ։ Հանկարծ երբևիցե մի անգամ էլ տեսա նման ֆոտոշոփեր, այդ ֆոտոշոփերը հանելու եմ, ձեր բերեմ մցնեմ ձեր ընտանիքի անդամներից սկսած, մինչև ձեր համապատասխան տեղը, հանկարծ չփորձվեք երկրի ղեկավարի հանդեպ, ձեզ սխալ պահեք կամ սխալ թույլ տաք այդ մարդու հանդեպ։ Այդ մարդը ամեն ինչ անում է Հայաստանի Հանրապետության թե քաղաքացիների համար, թե առհասարակ։ Նա մտածում է բոլորի մասին բացի իրանից։ Նենց որ այս երկրի ղեկավարի հանդեպ ոչ մեկդ իրավունք չունեք սխալ արտահայտություն անեք։ Ես ցանկացած իմ հասցեին հնչեցրած ձեր խոսք կարամ ներեմ, կարամ չներեմ, ուղղակի ես մի ականջով լսեմ, ես մյուսով բաց թողնեմ, բայց այն ինչը որ վերաբերվի իմ վարչապետին, իմ ընտրած վարչապետին, ում համար ես 2018 թվականից պայքարել եմ ու պայքարում եմ մինչև այսօր, ես այդ մեկը հաստատ չեմ ների ու հաստատ թույլ չեմ տա, որ ձեր նման տենց ջեբի շները, օգտագործվածները փորձեն տենց հումորներ կամ չգիտեմ ինչեր անեն։ Առաջինը մտածեք, որ այդ հումորը անում եք Հայաստանի եռագույնի հանդեպ եք ձեզ սխալ պահում, հետո նոր վարչապետի։ Եռագույնը պղծողը, եռագույնը չհարգողը ինքը արժանի է ամենավերջի հայոյանքներին ժողովրդի կողմից։
Այսքանը ժողովուրդ ջան, լավ մնացեք ու խնդրում եմ, այս վիդեոն հասցրեք այդ Գագիկին, եթե մեջները լավ տղա կա, լավ ինչ որ ներկայացուցիչ կա, թող գա մի հատ հələ տեսնեմ ինչ պատասխան կարա տա ինձ իրանց բարեկամի կամ իրանց հոր արածի համար։ Այսքանը լավ մնացեք, խոսենք։